Գրին ներքին կառուցվածքը։ Վաո։ Երկիր մոլորակը նման է իմ գնաց սմերուկին։ Արթակի Շատ տարիներ առաջ, երբ ձևավորվում էր երկիր մոլորակը, այն շատ տաք էր։ Արի հետ գնանք։ Անձրևներն ու ամպրոպները, մթնոլորտարի ընտեղումները աստիճանաբար զովացնում են երկիր մոլորակի արտաքին շերտը, և երկրի վրա սկսվում է ձևավորվել կյանք, առնել տարբեր կենսական ձևեր, ծառեր, ծաղիկներ։ Արտաքին զով շերտը, որտեղ մենք ենք ապրում, կոչվում է երկրակեղև։ Բարի գալուս երկրակեղև։ Կգամ քո հետևից ավելի ուշ։ Երկրակեղևը ծածկված է հողածածկույթով, ջրով և իհարկե օդով։ Երկրակեղևին հաջորդող ներքին շերտը դա միջնապատյանն է։ Հաջորդ վայրը միջնապատյան։ Միջնապատյան։ Երկրակեղևից ներքև ընկած շերտը միջնապատյանն է։ Միջնապատյանը շատ տաք է, այն կազմված է հրահեղու կապարներից։ Հաջորդ վայրը միջուկ։ Միջնապատյանի անմիջապես ներքև ընկած շերտը դա միջուկն է։ Միջուկը բաժանվում է երկու մասերի՝ արտաքին միջուկ, ներքին միջուկ։ Արտաքին միջուկը հեղուկ վիճակում է։ Պնդ
Փնտրենք մետաղներ։ Ենթադրվում է, որ այն հիմնականում կազմված է երկաթից և նիկելից։ Ներքին շերտը պինդ վիճակում է։ Ներքին միջուկում մետաղները պինդ վիճակում են, օրինակ երկաթը, նիկելը։ Արտաքին միջուկում մետաղները հրահեղուկ վիճակում են։ Արի վերադառնանք։ Տաք հալածապաները կոչվում են լավա, որոնք երբեմն դուրս են ժայթքում երկրի արտաքին մակերևույթ։ Դա կոչվում է հրաբուխ։ Ha ha ha!